հիմնական գլխավոր հաղագեցիկ կամ նախագծի տրամաբանությունն էր նաև դա, որտիսի բեռնաթափեն կենտրոնը։ Հաշվառնելով տրանսպորտային անհարմարությունը, հաշվի առնելով եւսկապես դեր ծառայաբերմացությունը բնակցության առումով որ կար կենտրոնում եւ խնդիրը հենց այդպես է դրված էր, որ նույնիսկ եթե հնարավոր է որոշ ադմինիստրատիվ շենքեր, ոչ թե կառուցումը տեղափոխել քաղաքի կենտրոնից դուրս։ Ժամանակին նույնիսկ որ դրանք եղեն են կապված է եղել, սակայն քաղաքի քաղաքը ղեկավարել այդքան չափերի մեջ։ Իսկ հիմա քաղաքանը, որը ընդհարցակվել էր Կայեր, որպես ադմինիստրատիվ շրջքերի տեղափոխեր քաղաքի այլ մասեր եւ դրանով նաեւ կ... հնարավորություն կտեր քաղաքի ծայրամասերի զարգացմանը։ Իսկ կարծում եմ, որ դա մաքսիմալ համաձայնություններ պետք է օգտագործվի կենտրոնը Բեռնաթապելում համար։ Կենտրոնը զուգի կանաչապատ տարածներից, այսօր կենտրոնը միսկապես էկոլոգիկական մակրութսուն ասենք բնապահպանական խնդիրների ավելի սուր են դարձել, քան ցայրաամասերը, որտեղ նույնիսկ ցայրաամասերում հնարավորություն կա դրացիչ կանաչապատման կամ այգիների հիմնման միջոցով փոխել իրավիճակը, կենտրոնում բավականին բարդ է դառնում։ Սակայն աված է այն մտածողության հետ, որ կենտրոնն է մի քարակուսի մետրը գործող իշխանության համար գումար արժի։ Եթե այդ սկզբունքով շարժենք ընդհանրապես, որը պետք է շինքերի բոլոր նորմատիվները փոխել կառոցապատման վերել իրար մոտ, ասենք 10 սանտիմետր հեռավորության վրա բարձրացեր կառուցել, բայց իրականում կա մեկ այլ տرامավանություն կամ մեկ այլ մոտեցում, որ իվերջո քաղաքի կառոցապատման համակար սովորական նորմեր կամ նորմատիվներ, որոնք եւ միջազգային ստանդարտներ կան դրան համապատասխան համապատասխան, կարող է ասեն դեմ չի հետաքրում, բայց կա նաև ուղակի երկին ստանդարտներ, որի անդրադարձությունը կա, ասենք վերցեք հյուսային որ որը við ծառի նշուշ չկա կամ կանաչին նշուշ չկա։ Ինչքանով է գրավիճ կամ հաճելի։ Բայց համոզված եմ, որ եթե այդ ներներ այգի ծառ թուբ այդտեղի մնակիչներն է շատ ավելի հաճոքով կապրեն եւ շրջհապատի մարդկերը դրանից ավելի հաճոք կստանան, բայց մեր մոտ ցավոք սրտի շարունակում է դերևս այդ մտածումը, որ ինչքան շատ բետոն, ասֆալտ կենտրոննում, ունքան ավելի լավ։ Նույն օրինակը կարող եմ ասել այնինչ որ այսօր կատարվում է ասեն օպերայում, երբ որ սրճարանի կանաչապատ տարածքում սրճարանի վերակառուցման առնտակ տեղի ունենում լուրջ անենց, հիմնովին կառուցապատում պետք է հնարավորություն գտնել նույնիսկ միջազգային փորձ ուսումնասիրելով որտեղ որ հնարավոր այդ է այդ կանաչապատման հարցերը դուցել հակառակ դեպքում մենք կկորցնենք կենտրոնը